բոլորին։ Եվ շնորհավորում եմ ես մեծ քայլի համար նախ բոլորիս։ Եվ ուզում եմ ասեմ, որ մի փոքր խոսեմ մեր ստուդիայի մասին։ Մեր բաղադրն արդեն սեպտեմբերին կլինի 3 տարի, ինչ գործում է ներքին չարվածով։ Եվ ինչի կապակցությամբ ես շատ ուրախ եմ, շատ ավանդավոր շնորհակալ երեխաներ ունենք։ Եվ նաև ուզում եմ ասեմ, որ սա մեր այսպես օֆիցիալ երկրորդ ցուցահանդեսն է, առաջին ցուցահանդեսը եղել է Artspace-ում, հյուսիսային Բողոտայում, Artspace ցուցասրահում, և սա մեր այսպես օֆիցիալ երկրորդ ուրեմն ցուցահանդեսն է, որը տեղի ունենում Նկարիչների միությունում, Մարտիրոս Սարյանի ցուցասրահում, երկրորդ հարկում է մեր ցուցասրահը։ Եվ նաև շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր ծնողներին իմ կողքին կանգնելու համար և Նկարիչների միությանը շնորհակալություն եմ հայտնում աջակցության համար և բոլորին մաղթում եմ հաճելի դիտում, շատ գեղեցիկ ցուցահանդես ունենք, ինչի կապակցությամբ եւ ես մեկ անգամ շնորհավորում եմ և երեխաներին, և ծնողներին, և ինձ։ Շնորհակալություն։ Եթե ծնողների ցանկություն ունենան ինչ-որ խոսք ասելու, խնդրեմ կարելի համեցեք խոսելու համար։ Եթե ոչ, արդեն պաշտոնական համարում եմ ցուցահանդեսը բացված։ Նկարիչների միությանը, սա մեծ պատիվ է ձեզ համար, փոքրիկ ճշտիկ պստիկներ, դուք չեք հասկանում, ձեզ համար մեծ պատիվ է գտնվել այս շենքում, այս հրաշք շենքում, այնպես որ մեր խորագիրն է, խոսում են գույները, դուք տեսեք ինչքան խելացի են մեր երեխաները, նրանք հասկացել են, ավելի լավ է գույները խոսեն, քան մարդիկ, համաձայն եք, համաձայն եք, և կարծես թե այսօր մեր մոտ կհաստատվի և կապացուցվի իր Սոֆի ջան, մեզ մոտ երևի թե ամեն ինչ ստացվել է, բրավո ձեզ, շնորհակալ եմ ձեզ, բոլորին հրավիրում